дружаку там виряк чи є да гетує да але ще дуже чекінтеся дружка дружка а шушт кай бац альтес окей на інспеш шалакацу сон там не дружка не то пацака енде університатакнир տարբեր եղան որ ոնց որ парашютից լինի парашютը քաշատալի եւ այլն եւ հետո ինք այդ դուժը փաթաթեց վրա որ սկիզ էլի շատ անհաջող վերակե երկուսն են անհաջող այլ ես մեծ տարբերություն չեմ տեսնում ասիք որ կարծում եք լոգին կարող է Armen Tigranyan-ի ասաց չեն կարողանում գիրքը զսպել, այսինքն բաց գիրքը զսպել եւ ասում էին այնպեսի բաներ, որ սա ոչ թե հեղափոխական է, իսկ կներեք, ով էր Արամ Մանուկյանը, եթե ոչ հեղափոխական։ Նա ամենամեծ մեր առաջին հեղափոխականներից է, որ առաջին հանրապետությունը ստեղծեց եւ նույնիսկ եղավ դաշնակցական ուսակցության ներկայացուցիչներից մեկի էլի անուններ չտանք ելույթը, որը ասաց, որ կերպար Արամ Մանուկյանին տեսնում են միայն այս քանդակը, այլ ես էլ կար որտեղ մյուսները ասենք եվրոպական շորերով բնականաբար բար Արամ Մանուկյանը եվրոպական շորերով ասենք ձեր ապրանքից կարելի է ենթադրել որ ուսակցական վերջո առաջին փուլում այո ամենայն դեպս այդ անդամը ասենք իրենց գործիկը այսպես ասենք հաղթեց հաղթեց չէ հակառակը նա ըստ Սամվել Վազարյանի աշխատանքը նա Սամվել Վազարյանի աշխատանքը այո չի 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 հակառակը նա ասես որ Սամվել Վազարյանի աշխատանքում միայն նա տեսնում է Արամ Մանուկյանի կերպարը որտեղ այնտեղ մարդիկ կային որ ասում էին ո՞ւմ է պետք որ ասես շորերով լինի հեղափոխականի այսինքն ոչ մի հեղափոխականի շուրջ չկա այս մարդը պայքարի երթման պահին է ձերքը նույնիսկ այդպես արա ոչ մի զենք չկա ասում են տեսեք սա զենքը բայց դա զենք չէ հերատիտակ է դա մոտ մոտենայինք տեսնեին որ գոտին հերադիտակա եւ դա խորթան իր խորթանիշներով այդ այն նորարարը ձեր կարծիքը այդ դրոշի պահը ձեր կարծիքը ինչով է դա ընդունելի ներժելի Դավիթի դեպքում այո ոչ մի կերպ ընդունելի չի ուղղակի վատը արված ամեն կերպ կարելի է եթե լավ արվի եթե դա համոզի սա եւ ըստ իս համոզի չի այնտեղ էլ կա դրոշ բայց այնտեղ ասեն գաղափարական դրոշը բարձանում է դեր բարձանալու պահին է որ դեռ ամբողջ ասնային մասին որ մենք դա դարձի սերուն փոխանցում է սերունդերին այսինքն մենք շարունակողն ենք Արամ Մանուկյանի գործի հզոր հանրապետության ստեղծման ճանապարհին այդ մարդը կանգնած է ընդ որում կանգնած է մայթի վրա մարդկանց մեջ եւ դրոշը բարձանում է եւ նա երթման շարժում է անում դեպի Հայաստանի հանրապետության գլխավոր հրապարակը այսինքն այդտեղ շատ գաղափարախոսական մոմենտներ կան եւ խորհրդանշական շատ հետաքրքիր բաներ կան ըստիս նորարարականը դա է ոչ թե այն որ ինչ որ անհասարարի բան է 20 հազարան հա օրինակը այո Եկ ասեցին Սեյլան, չի իրտասած, չի ասեցին հայտնի վարպետ արդեն Ձիտակովկայի մեր ուտաժում աշխատանքներ ունի։ Եվ չի կասեցին 1000 ժողովի անդամ դաշնակցական ունի, դա չի լավնիք չէ, ովը։ Կարող չի լինել, ես ինձ ինքը ինք ասեց, ուտե ինքը չի ուզում որ հապարակ, մի չէ որ դա փակ նիստելի են, չեն կարող։ Հա, 1000 ժողովի անդամները փակ են։ Ոչ գիտեմ, չէ, 1000 ժողովի անդամները փակ չեն, բայց իրենց ելույթը նիստը փակ է, չի համարվում, ես ոչ չի Ինքը ես կարծում չի հրաժարվի, որտեղ ինքը քվեարկել է դաշնակցական։ Ճարտարապետ է դաշնակցական, թե ուսակցական ուղղակի։ Եթե հանրապետականից եղեք ուսակցական, թե հանրապետականից կարծեմ մարդ չկա։ Որքան որ ես դիտեմ չկա։ Ներսից իսկ քանի ոչ թե բախտած որ ժողովուրդ։ Ինքը չեմ կարող հստակացնել։ Իսկ ինչ հստակացած։ Ձայների չի։ Իսկ ձայների ուրեմն Դավիթը ստացավ 7 ձայն։ Հետո ստացավ մի աշխատանք Գարեգին Դավթյանի 3 ձայն, որին ասեմ չփչացվեց եւ նա կատարված չէ կատարված, բայց ասեմ կերպարի տեսակետից ըստ իս նա ուղղակի այլ եվրոպական շորերով եւ այլն այդպես եմ ուզում ասել ճարտարապետի քանդակին, որտեղ ձեռքին է ինչ որ թղթի ինչ որ էսպես ունի բոլորակեր, իսկ Սամվելին ստացավ 2 ձայն այդ դաշնակցում, բայց անցավ երկրորդը։ Մի աշխատանքին մի ձայն ստացավ անցավ էլ երկրորդը։ Քանի մենա։ 2 ձայն, մեկը դուքես, մեկը դաշնակցում։ Մեկը դաշնակցում։ Չեմ կարող ասել, ինը գուցե եւ ինը չէ, պետք է հաշվի ուղղակի չգիտեմ։ Բայց ասում եմ, դա բացահայտ լավագույն աշխատանք էր, կարծում եմ, որ դա ուղղակի զորով հետ քաշեցին, որ առաջ մնա։ Ինչու՞։ Որ Դավիթին։ Բայց նաև Հակոբյան Շահումյանն ասաց, որ պիտի էս 3 աշխատանք առանձնացվեց։ Այո, որ երկու։ Այսինքն, այո, որ
Ձեզա երկրորդ փուլը պիտի քվեարկվի նաձած աշխատանքով։ Դա չէ, բայց դա չէ։ Դա չէ, երկրորդ փուլի վերեցին բոլորին ուրիշ մարդիկ շատ։ Ընդ որում իրվետ, նո շատ ասել եմ ինչ ունի ասենք 6-7 քիչ եմ կարող ասել, հիմա ինչ կա։ Երկուսին դրանց վերեցին ձևի համար, այսպես ասած, որտեղ ամեն իստուն երևաց, որ կանխորոշված է, որ պիտի անցնի լավիկի աշխատանքը։ Այսինքն մնացածը չեն էլ քննարկվել, ընդ որում երիտասարդ տաղանդավոր տղաների աշխատանքներ կար, ես տեսա իրենց հասկացա, որ իրենց աշխատանքներ էլի վարի։ Ոչ մեկը չի էլ քննարկվել, մի անգամից այսպես ուղղություն տվեց, որ ես էի փաստորեն մենակ խոսում, որ ինչպես կանի մեր կեր, ինչ է կանի։ Ինչու են աշխատանքները չեն հետել երկրորդ փուլ։ Եկել էին, որոնք որ երկրորդ փուլ էին ասել, եկել էին երկրորդ փուլ։ Չնայած,